Բարև, ես Հովհանեսն եմ, աշխատում եմ Workfront-ում որպես Senior Frontend Engineer ու զեկուցիս թեման է, թե ոնց կարելի է գրել reliable, վստահելի web application-ներ օգտագործելով Elm լեզուն։ Ինչի հենց Elm, ինչի հենց որոշեցի պատմել Elm-ի մասին։ Իրականում շատ Ուկրաինա մի քանի ամիս առաջ եմ իմացել Elm-ի մասին եւ ինձ մի քանի ոնց որ key point-ներ այդ լեզվից դուր եկան եւ ուզում եմ ձեր հետ կիսվեմ այդ point-ներով ու միգուցե դուք ես իրեք Elm-ը։ Ուրեմն առաջի հիմնական բանը, որ ոչ մեկ չի ուզում ունենալ runtime error-ներ production-ում, no rating ընկերությունը, որ Elm-ի գրողը հիմա այնտեղ է աշխատում ու ինքն է հիմնականում զարգացնում Elm լեզուն, արդեն 2 տարի production-ում իր ամբողջ front-end-ը ունի Elm-ով գրած ու ոչ մի հատ runtime error չի ստացել։ Իրանք օգտագործում են rollbar իրանք error monitoring-ի համար եւ իրանք մենակ error-ները ստանում են JavaScript-ի կոդից, այն մասից, որը դեռ Elm-ով rewrite չեն արել։ Երկրորդ պատճառը դա Elm-ի արխիտեկտուրան է, որը իրականում շատ հարմար արխիտեկտուրա է single page web application-ներ սարքելու համար։ Նո, Redux-ին երևի ճանոթ եք, Redux-ը ինքը ոչ շնչվել է Elm-ի արխիտեկտուրայով։ Երրորդ պատճառը Elm-ը արագ է։ Ինքը օգտագործում է virtual DOM, ինչպես նաև React-ը, ինչպես Vue.js-ը, եւ տարբեր benchmark-ներ ցույց են տալի, որ ինքը ունի մոտավորապես նույն արագությունը, ինչ որ React-ը։ Մի քիչ սկսել է զիջել React 16-ի դուրս գալուց հետո, բայց 15-ից նույնիսկ մի քիչ ավելի արագ է, համեմատելի է։ Ու վերջին պատճառը, ինքը functional, մաքուր functional ծրագրավորման լեզու է։ Այսինքն functional programming-ի ցանկացած երևույթ, մենակ այսօր Ռուբեն Մեշյանի զեկույցը լսեցինք, նույն այդ for-ի-ով array-ների վրով անցնելը կամ ցիկլ օգտագործելը, for-ը օգտագործելը, Elm-ով functional programming-ը բնական է, որտեղ ինքը հենց ստեղծված է որպես functional programming լեզու։ Ну, մի քիչ Elm-ի սինտաքսից խոսանք ու տեսնենք, թե ինչու է այդ, ինչի են այդ կետերը, ինչի հետևանքով են իրանք առաջանում։ Քանի որ ինքը functional ծրագրավորման լեզու է, իր հիմքը ֆունկցիան է։ Ֆունկցիան Elm-ում շատ հեշտ է հայտարարվում։ Գրվում է ֆունկցիայի անունը, հետո դրվում է parabel, հետո դրվում է իր արգումենտները, հետո հավասար ու թե ինչ է վերադասնում այդ ֆունկցիան։ Կանչելը էլ ավելի հեշտ է, գրվում է ֆունկցիայի անունը, առաջի արգումենտը, հետո parabel, հետո երկրորդ արգումենտը։ Ուշադրություն դարձրեք, որ ստեղ ես բերել եմ Elm-ը ունի այսպես կոչված Elm replica, այսինքն command line environment, որտեղ կարելի է այդ կոմանդաները գրել ու enter սեղմելուց հետո ինքը միանգամից evaluate-ը անում։ Դա աշխատում է Node.js-ով այդ ամեն ինչը ու այս օնակ ֆունկցիան հայտարարելուց հետո Elm-ի replica-ն տպել է հետեւյալը։ Տպել է, որ մենք սարքել ենք function, որը ստանում է որպես argument number, որը վերադասնում է function, որը ստանում է number, որը վերադասնում է ելի number։ Հեսա առաջ կանցնենք, մի քիչ ավելի պարզ կլինի։ Պատճառը այն է, որ Elm-ում բոլոր function-ները ավտոմատ ապահովում են partial application։ Այսինքն եթե ֆունկցիան ընդունում է 2 argument կամ n հատ argument, մենք կարանք այդ ֆունկցիան կանչենք ցանկացած թվով արգումենտներով, բայց n-ից փոքր։ Օրինակ այդ ֆունկցիան մեր մոտ 2 արգումենտ էր վերցնում, բայց եթե մենք կանչենք իրան մենակ մի արգումենտով, դա կբերի նրան, որ Elm-ը կգեներացնի նոր ֆունկցիա,
ոչ թե կվերադասնի թիվ գումար, այլ կտա մեզ նոր ֆունկցիա, որը արդեն ունի մի արգումենտ։ Ու կարանք այդ ֆունկցիայի նոր անուն տանք, օրինակ գրենք add 5 հավասարար add parabel 5, կստանանք ֆունկցիա, որը իր արգումենտին գումարում է 5։ Ու եթե կանչենք, գրենք add 5 3, արդեն կստանանք 8, որը կլինի number։ Ու արդեն add 5-ի այդ signature-ը որ նայենք, ինքը function է, որը ստանում է number, վերադասնում է number։ Ու փաստորեն կարելի ասել, որ ելմում բոլոր function-ները ունեն մի արգումենտ։ Կարելի հայտարել անոնիմ function-ներ, դրա համար սենց slash է դրվում, գրվում է արգումենտը, սլակ ու return արած արժեքը։ Ու դրանք օգտագործվում են անոնիմ ֆունկցիաներ, որպեսզի փոխանցվեն ուրիշ ֆունկցիաներին որպես արգումենտներ։ Օրինակ, չգիտեմ, map-ին, list-երի մեթոդներին։ Օրինակ, հենց առաջի data structure-ը, որ ելնում ունի, դա list-երն է։ List-ը շատ նման է JavaScript-ի array-ին, միակ տարբերությամբ, որ list-ի բոլոր էլեմենտները պետք է ունենան նույն տիպը։ Ու list-ի մեջ հնարավոր է ավելացնել, հեռացնել էլեմենտներ։ Անոնիմ ֆունկցիաների օգնությամբ, օրինակ, կարելի է կանչել list-ի map մեթոդը, ինքը որպես առաջի արգումենտ վերցնում է ֆունկցիա, որպես երկրորդ արգումենտ վերցնում է list։ Ու մեր անոնիմ ֆունկցիան հիմա ինչ անում, ինքը ստանում է n ու վերադասնում է n-ի կեսը։ Այսինքն, տեսնենք 10-20, ստանում ենք նոր list, որի արժեքներն են 5-10։ Ստեղից այդ երևում է, թե ինչի է այդ սինտաքսը ընտրված, որտեղ այդ կլոր փակագիծ ու slash-ը շատ նման է lambda-ին, իսկ անոնիմուս ֆունկցիաները շատ հաճախ անվանում են նաև lambda function-ներ։ Մյուս data structure-ը ELM-ի, դա n-յակներն են կամ tuple-ները, ինքը իրենց ներկայացնում է հենց n-յակ, որի ամեն մի element կարա լինի տարբեր տիպի։ Օրինակ, ստեղ person-ը, ինքը զույգ է, երկու արժեքի զույգ։ Առաջի արժեքը string-ա, երկրորդ արժեքը number-ը։ Ու tuple-ի մեջ value-ների տիպերը կարան լինեն տարբեր։ Ի տարբերություն list-երի, որտեղ իրանք պիտի լինեն նույն տիպի։ Ու ավելի հաճախ օգտագործվող data structure-ը դա record-ներն են։ Record-ը կարելի է պատկերացնել որպես JavaScript-ի օբյեկտ, նու կարելի այլ կետիկով, ասենք գրել person, կետիկ name ու ստանալ Bob-ը, տենց, ու մի հատ շատ հարմար սինտեքս կա, ունակ եթե գրենք սենց person, նշանը h հավասարը 50, դա մեզ կտա նոր օբյեկտ, որտեղ name-ը վերցրած է 5 person-ից, իսկ age-ը դարել է 50։ Ինչի համար են այդ սինտաքսը մտցրել, պատճառ այն է, որ ELM-ը նաև immutable լեզու է, այսինք ցանկացած փոփոխական ELM-ում ինքը կոնստանտ է։ Ու եթե հիշենք JavaScript-ի կոնստանտները, իրանց մոտ կոնստանտ ալնում reference-ը, իսկ ELM-ում կոնստանտ ալնում հենց ամեն ինչը, այսինք ամեն ինչ immutable է, ցանկացած գործողություն immutable է։ Դրա համար օբյեկտի մեջ, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխենք, պիտի այդ օբյեկտը ոնց որ կլոն անենք, կլոնի վրա փոփոխություն անենք։ Գիտեմ, JavaScript-ում օգտագործում ենք object assign, մեջը մի քանի օբյեկտ ենք լցնում, ելում դրա համար օպերատոր են սարքել, որ այդ ամինչը հարմար լինի։ Նո, ELM-ը ունի տիպեր, նախքան տիպերից խոսանք, որ ELM-ը ունի շատ լավ compiler, ինքը շատ ընթերնելի error message-ներ է տալի ու բավականին օգնում է կոդ գրելուց, ու ամբողջ ELM-ի փիլիսոփայությունը այն է, որ եթե ինչ-որ բան կամպիլացիա արվում, ապա այն աշխատում է, ինչպես ենթադրում ենք։ Օրինակ, եթե կոդը կամպիլացիա ալնում, ուրեմն սայթը նույնիսկ CSS-ի առումով ունի նորմալ տեսք։ Նո, online կարելի է փորձել, սենց այդ հասցեով, ոնց որ live coding-ի տեղ կա, որտեղ կարելի է ELM-ով կոդ գրել, տեսնել ինչ է ստացվում։
Նո տիպերը այլ մի իրական տիպիզացված լեզու է, բայց տիպերը լրիվ optional են։ Այսինքն եթե տիպ չի նշվում, compiler-ը ինքը գուշակում է տիպեր դատելով ֆունկցիային տրվող պարամետրներից ու վերադարձվող արժեքներից։ Դա կոչվում է type inference։ Ու եթե մենք տիպ ենք նշում, դա նաև թույլ է տալի compilator-ին ավելի ընթերնելի մեսիջներ ձևակերպել, այսինքն ոչ թե իր գեներացիած տիպը գրել որպես error-ի մեջ, այլ մեր տված տիպի անունը հիշատակել, որ ավելի ընթերնելի է դասնում։ Ու տիպեր ունենալը օգնում է կոդի refactor-ի ժամանակ։ Տիպ սահմանելու համար մի քանի սինտաքս կա։ Առաջի սինտաքսը type alias կարելի է սարքել։ Նախստեղ նկարագրած է user type-ը, որը ունի, որը record է, որը ունի name, որը string է ու bio, որ ինչ որ կենսագրություն, որը string է։ Ու կարելի է ֆունկցիայի վրա, օրինակ ներքևը ֆունկցիա է հայտարարած has bio անունով, որը որպես argument ստանում է user ու վերադասնում է true կամ false, կախված նաև թե user-ի bio field-ը 0-ից մեծ երկարություն ունի, թե չէ։ Բայց ֆունկցիայի վերևը մենք գրում ենք type annotation, այսինքն has bio դա ֆունկցիա է, որը ստանում է user ու վերադասնում է bool։ Հիմա եթե այդ ֆունկցիայում ինչ-որ error կլինի, compiler-ը չի ասի, որ դու տվել ես record, որ ունի name, որ ունի bio, ինքը կասի դու տվել ես record, որի անունը user ու ինչ-որ մի բան, այսինքն error message-ի մեջ user-ը ցույց տալու, ոչ թե այդ հենց record-ը։ Ну կարելի է սահմանել union type-եր։ Դա ոնց որ այն դեպքում են օգտագործում, երբ type-ը կարելի մի քանի տիպի։ Օրինակ visibility-ին, եթե ասենք to-do list ենք սարքում, կարող է to-do-ն լինի բոլոր to-do-ները կարող լինեն visible, մենակ active-ները կարող լինեն visible կամ completed-ները։ Ինչպես է ելում կազմակերպում error handling-ը։ Ստե key point-ը այն է, որ ELM-ը error-ները մեկնաբանում է որպես data։ Այսինքն ցանկացած error ELM-ի մեջ, դա ուղղակի ինչ-որ data է։ Օրինակ HTTP call եմ արել, ստացել եմ failure։ Դա չի նշանակում, որ ես ունեմ exception, դա չի նշանակում, որ ես ունեմ ինչ-որ runtime error։ Դա նշանակում է, որ ես ունեմ ինչ-որ result, որի մեջ կա ինչ-որ field, որը ցույց է տալի, թե իմոտ ինչ է fail level։ Ու այդ ամեն ինչը կազմակերպելու համար երեք հատ հատուկ data structure կա ELM-ում։ Առաջինը maybe, maybe-ն է, երկրորդը result, երրորդը task։ Նո, maybe-ն նրա համար է, որ մենք null չօգտագործենք։ Այսինքն maybe-ն հենց ներքևը գրած է, հենց maybe definition, որ maybe ինչ-որ տիպ, դա ոչ մի բան է, կամ հենց այդ տիպը։ Այսինքն ես կարող եմ գրել maybe int ու ասեմ, որ ֆունկցիան վերադասնում է maybe int։ Դա նշանակում է, որ կամ ֆունկցիան վերադասնում է nothing, կամ ֆունկցիան վերադասնում է just int, այսինքն հենց int։ Ու ես կարող եմ դրա վրա ասենք if-եր դնեմ։ Դնեմ if, չեմ return value of just int, այսինքն եթե int-ը արա էս ինչ, ու compiler-ը ինձ կհուշի, եթե ես else case-ը handle չեմ արել ու չեմ նախատեսել, որ կարա ինքը nothing վերադասնի, ես compile time error կստանամ։ Այսինքն production-ում չի լինի, փոցը կլինի local։ Երկրորդ տենց data structure-ը դա result-ն է, ինքը օգտագործվում է որպես ինչ-որ հաշվարկի արժեք, որը կարա fail լինի։ Օրինակ, եթե string-ը փորձում եմ parse անեմ ու սարքեմ integer, այդ գործողությունը կարա fail լինի, բայց կարա ունենա normal result, որը int-ը։ Այդ դեպքում այդ ֆունկցիայի annotation-ում դրվում է, որ ինքը result-ը, որը int-ի result-ը։ Ու երրորդ տենց data structure-ը կոչվում է task, ինքը օգտագործում է asynchron effect-ներ նկարագրելու համար։ Օրինակ, եթե ես HTTP request եմ անում, դա asynchron գործողություն է, ու ինքը կարա ինչ-որ ժամանակ հետո ավարտվի error-ով, ինչ-որ ժամանակ հետո ավարտվի success-ով,
այդ ավարտվելու վիճակը կոչվում է task։ Նո, ելմի architecture-ից խոսանք, որը հիմա վրա հենց redux-ն են սարքել։ Ուրեմն ելմի ցանկացած ծրագիր բաժանված է 3 իրարից հենց լավ անջատված, մաքուր անջատված մասերի։ Առաջինը դա մոդելն է, որը իրականում ինչ որ օբյեկտ է, որը նկարագրում է ամբողջ application-ի վիճակը, state-ը։ Երկրորդը դա ֆունկցիա է, որը կոչվում է update, սովորաբար, բայց կարելի է ցանկացած անուն դնել։ Ինքը ֆունկցիա է, որը ստանում է մոդել ու վերադասնում է ինչ որ message-ների հիման վրա, վերադասնում է նոր state։ Ու երրորդ կտորը դա view-ն է, որը ստանում է մոդել ու մոդելի հիման վրա նկարում է HTML։ Այսինքն ոչ թե նկարում է, այլ վերադասնում է data, որը ELM-ը օգտագործում է HTML նկարելու համար։ Ուրեմն ստեղ ասենք, թե ELM-ը browser-ում ոնց է աշխատում։ Ուրեմն ELM-ը ունի այսպես կոչված ELM runtime, որը փոքր JS-ը, որը browser-ում պետք է load լինի, ու ինքը ապահովում է ELM-ի աշխատանքը դրսի աշխարհի հետ, այսինքն window-ի հետ, document-ի հետ, network call-երի հետ։ Ու event flow-ն հետևյալն է։ Այդ ես ունեմ ինչ-որ մոդել, մոդելի հիման վրա իմ view ֆունկցիան վերադասնում է data։ ELM-ի runtime-ը վերցնում է data-ն, այդ data-ի հիման վրա օգտագործելով virtual DOM, ինչ-որ տեխնիկաներ նկարում է HTML։ Մենք դրա մասին չենք մտածում, ինքը նկարում է HTML։ HTML-ի մեջ կարող լինի օրինակ button։ Եթե այս button-ի վրա click եմ անում, իմ button-ը գեներացնում է message։ Այդ message-ը ու իմ այդ պահի եղած մոդելը որպես արգումենտներ փոխանցում են update մեթոդին։ Update մեթոդը այդ երկուսի հիման վրա վերադասնում է նոր մոդել։ Նու շատ նման է redux-ի action-ներին, reducer-ներին, այսինքն update-ը իրականում redux-ի reducer-ը։ Ահա մի փոքր տարբերությամբ ստեղ ավելի առաջ են գնացել։ Հիմա ի՞նչ անենք, եթե օրինակ update մեթոդի մեջ ես ուզում եմ ինչ-որ data load անեմ Ajax-ով, պետք է անեմ Ajax code։ Էլի, քանի որ ELM-ը functional-ը ու ամեն ինչ ընդ է immutable-ը, այս ֆունկցիաներս պոստը հնարավոր չի սինտաքսի մակարդակով ունենան side effect-ներ։ Այսինքն update-ը ինչ ասում, ինքը ասում է ELM runtime, ես քեզ վերադասնում եմ model ու նաև վերադասնում եմ command, ու command-ով ես քեզ ասում եմ գնա http call-ը արա այսինչ URL-ին, ու երբ որ call-ը վերջանա, ինձ կվերգես message։ Այսինքն update-ը արդեն tuple-ը վերադասնում, վերադասնում է model ու command, ու նաև կարա վերադասնի subscription, որով ինքը էլի ELM runtime-ին ասում է, որ գիտես ինչ runtime, ես ուզում եմ subscribe լինեմ, օրինակ set interval-ի interval event-ին, կամ ուզում եմ 10 վայրկյան հետո timeout լինի, ուզում եմ subscribe լինեմ այդ event-ին, 10 վայրկյան հետո ինձ ձենքը տաս։ Ու տենց այդ ցիկլով ֆրում է ընդդ։ Այդ command-ները ու subscription-ները կոչվում են effect-ներ, ոնց որ համարում ես side effect-ներ functional programming-ում։ Ուրեմն ոնց է այդ ամեն ինչը աշխատում JavaScript-ի հետ։ Ուրեմն ELM-ի compilator-ը JavaScript-ը compile-ը անում ու վերադասնում է նոր JavaScript-ի ֆայլ։ Այդ ֆայլը load-ը անում browser-ում, բայց ինքը direct access չունի window-ին, direct access չունի browser-ի feature-ներին, որովհետև JS-ում կարան լինեն runtime exception-ներ, JS-ը վատն է, վտանգավորն է, դրա համար ELM-ում օգտագործում են port-երի գաղափար։ Այսինքն port-ը դա ոնց որ ծակ է, որով ELM-ը այդ թունել կարելի ասել, որով ELM-ը շփվում է JavaScript-ի հետ, ու JavaScript-ը կարա subscribe լինի ELM-ից եկող event-ներին ու ելի ինչ-որ գործողություն անի։ Դա ապահովում է, ասենք, օրինակ եթե ես port-ի միջոցով ես գայեմ JavaScript-ից ELM-ին, վերգեմ ինչ-որ թիվ,
բայց եթե այն function-ը elm-ում օրինակ ընդունում է մենակ string, եթե ես ունենայի JavaScript, ես error չէի ստանա, որովհետև ես թիվը convert կլներ string ու ոչ մի խնդիր չէր լինի։ Elm-ի դեպքում elm-ի runtime-ը գիտի, որ իմ elm-ի մասով ես ակնկալում եմ, որ պիտի գա string։ Ու ինքը արդեն JavaScript-ի մասով կտա error, կասի, հոր, դու փոխանցել ես, սխալ արժեք, պիտի string փոխանցեի, բայց դու 42-ս ես փոխանցել։ Նո, elm-ը ունի իր package system-ը, էլի նույն պատճառով, որ JavaScript-ից ինքը փորձում է հեռու մնա, որ JavaScript-ը այդ unsafe բնույթից հեռանա, ինքը NPM package-ներ չի օգտագործում, իր առանձին package-ների system-ը ունի, ու որտեղ semantic versioning-ը enforced-ա։ Այսինքն, եթե ես ինչ-որ change եմ անում ծրագրի մեջ, օրինակ անում եմ breaking change, ջնջում եմ ինչ-որ function։ Elm-ի compilator-ը քանի որ գիտի, որ միջև այդ ես ունեցել եմ այդ function-ը, ու հիմա ես այդ function-ը չունեմ, ինքը չի թողում ինձ publish անել package-ը, օրինակ որպես նշելով, որ դա patch-ը։ Ինքը ասում է, դու breaking change ունես, դու պիտի տաս major version։ Կամ եթե ես ֆունկցիայի մեջ argument եմ ավելացնում, ինքը ասում է, չէ, դու ավելացել ես argument, դա minor version պիտի տաս։ Բայց դեռ հնարավոր է օգտագործել ցանկացած այլ JavaScript-ի գրադարան elm-ից, կիրառելով այդ port-ի մեխանիզմը։ Այսինքն, ինչ որ data փոխանցել elm-ին, elm-ը իր գործանի, այդ ինչ որ data տա հետ։ Նո, ինչպես կարելի է, ինչպես են խորհուրդ տալի elm-ը մտցնել ինչ որ պրոյեկտի մեջ։ Ուրեմն քայլերը հետևյալն է, ասում, պետք է ընտրել փոքր կոդի կտոր, որոշել թե ինքը ինչ մուտքեր է ստանում, ինչ ելքեր է ստանում ու convert անել elm-ին։ Հետո մի քիչ նայել ոնց է այդ production-ում իրան փահում, ոնց է դուրը գալիս է, թե չէ elm-ով կոդ գրել ու տենց շարունակ։ Այդ նոր reading կամպանիան, որ elm-ի գրողը տեղափոխվել է այնտեղ, իրանք տենց քիչ-քիչ իրանց ամբողջ front-end-ը ցույց convert են արել elm-ի, ու ոնց որ դրան success story-նա։ Առաջի բանը, որ elm-ով գրած էր, դա prezi-նա, presentation սարքելու site-ի ծանոթ եք։ Այդ ինչ որ հարցեր եք ու այս հարցը հետևյալն է, փորձել եմ ես չոր commercial product սարքել elm-ով, թե չէ։ Ես ինքս չեմ փորձել, բայց կան commercial application-ներ elm-ով գրած, նույն prezi-ին գրած է elm-ով, նոր reading-ը elm-ը օգտագործում է։ Էլի site կա, որտեղ list-ը արած բոլոր, չգիտեմ, elm-ով գրած բաները։ Հենց ինտերնետով կարելի է գտնել list կոմպանիների, որոնք elm-ը օգտագործում են production-ում։ Իսկ elm-ը ոնց հասկացեք, որ entry mode-ը նստում, չէ՞։ JavaScript-ի փոխանցում։ Elm-ը sense-ը elm-ով կոդը գրվում է, հետո աշխատում է elm make, որը իր compiler-ն է աշխատացնում, վերահացում elm-ը JavaScript-ի, ու client-ի մոտ այդ JavaScript-ն է օգտագործում։ Ասենք webpack-ի loader կա, որին elm-ի կոդը տալիս ես, ինքը այդ compile-ը անում, կես տալիս է JavaScript։ Այդ դերի ապահով առանց, որը վեր ձեր։ Հա, դե իրանք ոնց որ գարանտիա են տալի, էլ էտ իրանց փիլիսոփայությունն է, եթե compilation-ը եթե անցավ, error չունես։ Իսկ եթե bundle file-ը copy dav-ը հարցը հետևյալն է, bundled file-ը elm-ի սարքած մեծ է թե փոքր։ Ուրեմն elm-ը bundle չի սարքում, ինքը ուղղակի compilation-ի անում, bundle-ը անում webpack-ը։ Չափը նորմալ է, ոչ չի որ մեգաբայտեր, 10 մեգաբայտ է, elm-ի runtime կա, որը մի 200 կիլոբայտի կարգի է, եթե չեմ սխալվում։ Ինքը պետք է լոդած լինի բրաուզերում, որ աշխատի մնացածը։ Ահա։ Իսկ եթե դեպի որ elm-ում
seems acceptable. Mm-hmm. I am going to go to the CSS. No, it's not a single page application. I'm going to go to the speaker corner.